Իսկ դու գիտեք, որ վաղուց ապացուցված է գիրք կարդացող մարդիկ կյանքում ավելի հաջողակ են, քան գիրք չկարդացողները։ Ես ստացել եմ իմ պատվաստումը կարմրուկի դեմ և կարող եմ ազատ շփվել իմ ընկերների հետ։ Հետևեք 20-20-20 կանոնին, ամեն 20 րոպեն 20 վայրկյան ընթացքում 20 ոտնաչափ հեռավորության վրա ինչ-որ բան նայելու համար։ Սա օգնում է նվազեցնել աչքերի լարվածությունը և հոգնածությունը։ Մանկական վնասվածքների մեծ մասը կանխարգելելի է, դրա համար պետք է մեծահասակները մեր հանդեպ չափազանց ուշադիր և զգոն լինեն։ Ես ստացել եմ ինձ անդրաժեշտ պատվաստումը փայտացման դեմ և ինձ համար այլևս վտանգավոր չեմ բակում ընկներուց ստացած վնասվածքները կամ հողոտ քերծվածքները։ Գազավորված ըմպելիքը և արաքսունդը վտանգավոր են մեր առողջությանը, չնայած դրանք շատ համեղ են։ Համացանցի ստացված ոչ բոլոր տեղեկություններն են, որոնք համապատասխանում են իրականությանը։ Պետք չէ անցկացնել էկրանների դիմաց շատ ժամանակ, որովհետև դա բերում է խնդիրներ։ Օրինակ, երեխաները ակտիվ չեն խաղում բակում, նրանք չեն շփվում շատ ընտանիքի և ընկերների հետ, ագրեսիվ են դառնում։ Վրացում նվազում է նրանց առաջադիմությունը։ Հետազոտությունները փաստում են, որ նաև մենք երեխաներս առավելապես լավ ենք լսում, ընկալում և սովորում մարդկանց հետ անմիջական կոնտակտի արդյունքում, այլ ոչ էկրաններից։ Իսկ դու գիտեք ինչ պետք անել, եթե շունը ձեզ կծել է, պետք է արագ կծած տեղը լվանալ օճառով և ջրով, ով տեղեկացրել ծնողներին և արագ գնալ հիվանդանոց։ Եթե Ja!